Հետպատերազմյան Արցախում գործող ճամբարներ քիչ են մնացել։ Փոխարենը Արցախցի դիպրոցականներ նամառային իրենց հագիստը կանցկացնեն Հայաստանի Հանրապետությունում եւ Ռուսաստանի Դաշնությունում կազմակերպող ճամբարներում։ Առաջին խումբն արդեն յյուրականի մաթեմատիկական ուղղվածությամբ ճամբարում է գտնվում։ 10-օրյա ճամբարին մասնակցելու իրավունք են ստացել մաթեմատիկա առարկայից առաջադրված խնդիրները բավարար ցուցանիշով կատարած, ինչպես նաեւ ռուսասլեզվի իմացության բավարար մակարդակ ունեցող աշակերտները։ Վերջին նախ առում ներկայեն լինելու նաև ռուս գիտնականներ, քրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարության արտադրոցական բաժնի պետ Արմեն Պետրոսյանն է մանրամասնում։ Երկու ուշ ու քչտամ 16 աշակերտ ճանապարհել են բյուրական ավան։ Ռուսական խաղապազորախմբի միջնորդությամբ Արցախի աշակերտները կմասնակցեն նաև Ռուսաստանի Դաշնությունում կազմակերպող Սմենա Ճամբարին։ Արաջին հերթափոխի համար արդեն իսկ ունեն 34 աշակերտից կազմված ցուցակ։ Նախապատվություն այս դեպքում տրվում է տեղահանված ընտանիքների, ինչպես նաև զոհված եւ վիրավոր ունեցող ընտանիքների երիտասարդներին։ Փորձել են կընդգրկել 12-ից 17 տարեկան աշակերտների առաջին խումբ ընդգրկում ենք այն երեխաներին ովքեր ող կարողանում են շփվել եւ բավարար կերպով դիապեդում են ռուսասլեզվին եւ ունեն ինչ որ ուղղչան ձեգբերումներ, տաղանդներ, դալինի արվեստի, դալինի սպորտի, թե կրթության այլ ոլորտներում <Nun> նախարարության արտադիպրոցական բաժինը համաձայնության է եկել նաև դիլիջանի միջազգային դեպրոցի ղեկավարների հետ, որտեղ նախաձեռնող ճամբարին կարող են մասնակցել նաև արցախցի դեպրոցականները։ Արմեն Պետրոսյանի խոսքով միջազգային դեպրոցի նախաձեռնած ճամբարին կմասնակցի 4 աշակերտ։ Մեկ երեխա Խաշաթագից Տաթև Հակոբյանը ընդգրկվել է ճամփարում, իսկ մյուս 3 երեխային եւ նաեւ ավելացրել են այսօր երկու երեխա։ Ինգերեխան նույնպես մասնակցելու են այդ դպրոցի կազմակերպող հատուկ ճամփարին։ Դիլիջանում կազմակերպող մեկ այլ ճամբարի ելքը մասնակցել են մեր աշակերտները։ Խոսքն արմատ տեխնոլոգիական ճամբարի մասին է։ Այս դեպքում մասնակցելու են այն աշակերտները, որոնք Արմաթ ինժեներական լաբորատոರಿಯայի աշխատանքներում լավ արդյունքներ են գրանցել անկի գելույն կարծախից 45 երեխա երեք խմբաբարի ուղեկցությամբ Արմեն Պետրոսյանի հավաստման Բարսախում 2021-ի ամրանը գործելու է միայն ասպետ ռազմամարզական ջանբարը մեկնարկը կտրվի հուլիսի սկզբին Հուլիսի 5-ին այն իրականացնվելու է երեք հերթափոխով տևությունը 8 օր ամեն հերթափոխին ընդգրկվում են մոտ 100 աշակերտ Նմանատիպ ծրագրերը հետ պատերազմյան շրջանում հնարավորություն են տալու Արցախցի դիพลոցականներին կդերվել ներկայողությամ բացասական իրադարձություններից ու ձերբերել նոր ընկերներ։ Մեր զրուցակցի հավաստմամբ իսպանին աշխատանքներ են տարվում նաև հայկական բարեգործական ընդհանուր միության կողմից հանկավանում նախաձեռնվող Ջամբարի հետ համագործակցության ուղղությամբ։ Մասնակցել կարող են 13-ից 17 տարեկան արցախցիները՝ Էրիկ Հակոբյան, Արցախ լրատվական։